մեր մարմնի մասերի առումով, ասեմ, որ դրանք մենք մինչև կշեռքն ենք կատարել, այժմ կարիճից մինչև ձկների կենդանակերպ։ Կարիճը, գիտեք, հանրային գումարներն են, մեծ փողերն են, դա սեքսուալ ոլորտն է, դա վերարտադրողական համակարգն են, ուռուցքային երևույթներն են, ուստի վատ ֆինանսական վիճակը, ինչպես կարիճների, այնպես էլ ցուլերի մոտ, կարող է անդրադառնալ ցուլերի կոկորդին, վահանաձև գեղձ, անցած անգամ щитовидная железа ասեցի, բայց չթարգմանեցի։ Այսինքն այդ օրգան համակարգերը ախտահարվում են։ Եթե Սատուրնը է այդտեղ գտնում, հնարավոր է մրսեցնելուց, եթե լինի, եթե Մարսն է այդ կենդանագետում գտնում, ապա վիրահատական պրոցեսների է ենթակա մարդը։ Եթե Վեներան է գտնվում, Մարսը, Վեներան լարված դիրքեր ունեն, պետք է զգուշ լինեն վեներական հիվանդություններից, որովհետև կարիճի կենդանակերպը շատ զգայուն է։ Նաև այնտեղ երեխա ունենալու և կանացի այդ ներքին օրգաններն են, պետք է ուղղակի ուշադրություն դարձնել և ձեր կրքերը ուղղակի չափավորել, որպեսզի այդ խնդիրները չգան դեպի ձեզ։ Աղեղնավորները, միշտ ասել եմ, շատ բարի նշան է, աղեղնավորները և ձկները։ Երկուսի մոտ էլ Յուպիտերը և Նեպտունն են հանդիսանում ղեկավարներ, բայց սիրելի աղեղնավորներ, չափից դուրս բարությունը և նաև սիրելի ձկներ, կտան ձեզ մոտ խնդիրներ, աղեղնավորների մոտ կտա խնդիր լյարդ, լեղապարկ, արյան շրջանառության հետ հարցեր, մոլորակների տարբեր դիրքավորումների դեպքում և արյան խտություն, և սակավարյունություն կարող է լինել։ Նրանք այն աղեղնավորները, որոնք բարկանում են և այդ բարկությունը պահում են իրենց ներսում, ապա հնարավոր է ախտահարվի նրանց լյարդ լեղապարկը։ Լեղապարկի լեղին և քարերը գալիս են ձեր բարկությունից, որոնք դուք չեք արտազատում։ Սկզբում ախտահարվում է լեղու բալանսն է խախտում, իսկ հետո արդեն քարեր են առաջանում։ Դե ասել եմ, խեցգետինների մոտ էլ նեղացան, գցում են ստամոքս, չեն կարողանում այդ ամենը մարսել, դե եկեք տեսեք և ստամոքսի խորց ու մնացած այլ հիվանդություններ։ Սիրելի այծեղջյուրներ, պետական կառավարման մարմիններն են, դուք մեր երկրի հիմքն եք։ Սիրելի այծեղջյուրներ, մարմնում էլ մարդու մասերի ողնաշարն է։ Եթե առյուծը սիրտն է, ապա այծեղջյուրը ողնաշարն է, հենաշարժողական համակարգն է, ոսկորներն է և մաշկն է։ Անցած անգամ ասել եմ, մի տղա ինձ գրել է, ես չգիտեի, որ այծեղջյուրը դրանք, դա մասնագիտությունից, մասնագիտական անհաջողությունները կարող են ազդել, սիրելի հետևորդներ, սիրելի հայրենակիցներ և սիրելի այծեղջյուրներ, ձեր մաշկի գույնը կարող է փոխվել, պսորիազ կարող է լինել, տարատեսակ ախտահարումներ։